Բարև online ընկնդիր։ Եթերում է ինչ են պատմում հոգեթերապևտները հաղորդաշարի առաջին հաղորդումը։ Ձեզ հետ է Լիլիթը։ Հաղորդաշարի ընթացքում անդրադառնալու ենք հոգեբանների, հոգեթերապևտների և հոգեբույժների կենսագրությանը և նրանց կյանքի այն իրադարձություններին, որոնք հիմք են եղել նոր տեսության, աշխարհայացքի կամ թերապևտիկ նորոգության և գաղափարախոսության ստեղծման համար։ Այս առաջին հաղորդումն անդրադարձ է ժամանակի ամենահայտնի ու ազդեցիկ հոգեթերապևտներից մեկի՝ Իրվին Յալոմի կյանքին։ Եվ այսպես, ով է Իրվինը հիմա։ Աշխարհում ամենաճանաչված և կարդացվող հոգեթերապևտներից է։ Հոգեբանների և մարդկանց ստվար զանգվածի համար ամփոխարինելի մի շարք գործերի հեղինակ։ Իսկապես, և ժամանակակից պրակտիկ թերապևտը, և հարցերի պատասխաններ փնտրող ընթերցողը շատ բան կարող են քաղել նրա գրքերից։ Յալոմը գրում է պարզ, բայց կարողանում է ընթերցողին փոխանցել մասնագիտական փորձի և կյանքի փորձի արդյունքում ձևավորված իր մտքերը, գաղափարներն ու մոտեցումները։ Այնուամենայնիվ նա այդ տեսակետով չի ճնշում ու չի պարտադրում մտածել նույն կերպ։ Իրվինը նույնքան հանդուրժող է իր ընթերցողի հանդեպ, որքան իր այցելուների։ Հավանաբար ոմանց համար նա իմաստունի արքետիպը կրողն է։ Նրա գործերը լի են լավատեսությամբ ու անձի հաղթանակի հույսով։ Յալոմը հավատացյալ չէ, բայց մարդու գոյության նպատակին և մահվանը ամենից շատ անդրադարձող հոգեթերապևտներից է։ Նրա էքզիստենցիալ աշխարհայացքի ձևավորմանը մասնակցել են Էպիկուրը, Նիցշեն, Շոպենհաուերը, Ֆրանկը և այլոք։ Նրանց նա անդրադառնում է իր յուրաքանչյուր գրքում կամ նվիրում է ամբողջ ստեղծագործություններ։ Բոլոր գրքերում ներկա է նաև հենց Յալոմի անձը։ Այն երևում է թերապևտի կերպարի մեջ, այցելուի հանդեպ վերաբերմունքում կամ խնդիրների մոտեցման մեջ։ Նրան ճանաչելու համար կարելի է պարզապես կարդալ նրա գրքերը, և կենսագրական տվյալների անհրաժեշտությունը այլևս չի լինի։ Յալոմի 4 երեխաներն ապրում են Սան Ֆրանցիսկոյում և տարբեր մասնագիտություններ են ընտրել. կլինիկական հոգեբանություն, բժշկություն, լուսանկարչություն, գրական արվեստ։ Ունի նաև 5 թոռնիկ։ Կինը Մերլինը, համեմատական գեղարվեստական գրականության դոկտոր է, համասարանի հարբած պրոֆեսոր և գրող։ Առհասարակ տպավորություն կա, որ Յալոմի կինը վերջինիս համար լավագույն ընկեր է ու խորհրդատու։ Հենց նա է Յալոմի գրքերի առաջին ընթերցողն ու քննադատը։ Իրվինի հայտարարությանը, թե կարելի էր միայն գրել և չզբաղվել թերապիայով, Մերլինը պատասխանում է. «Այո, կարելի էր, բայց այդ ժամանակ դու գրելու ոչինչ չէիր ունենա»։ Թերևս, տպավորություն չստեղծվի, թե Յալոմի համար հոգեթերապիայով զբաղվելը բեռ է կամ անցանկալի մի բան։ Հերիք է կարդալ նրա գրքերից որևէ մեկը և այս կարծիքը կհերկվի։ Կարելի է ասել, որ Յալոմն ապրում է թերապիայով։ 50 տարուց ավել է նա անհատական խորհրդատվություններ և թերապևտիկ խմբեր է վարում, ուսանում նախանձելի նվիրվածությամբ ու եռանդով։ Յալոմը նաև մի շարք նորամուծությունների հեղինակ է։ Նրա պատմվածքները հոգեթերապևտիկ նովելներ են, ինչը բոլորովին նոր ժանր էր գրականության մեջ։ Յալոմը նաև ստեղծեց մահացու հիվանդների առաջին հոգեթերապևտիկ խումբը։ Այս հիվանդների շատ խոստովանություններ տեղ են գտել Յալոմի գրքերում ու մասամբ ձևավորել նրա էքզիստենցիալ աշխարհայացքը և կյանքի փիլիսոփայությունը։ Ինչպես է Յալոմը սկսել։ Ծնվել է Վաշինգտոնում 1931 թվականին հունիսի 13-ին։ Մանկությունն անցել է Սևամորթների աղքատիկ թաղամասում։ Փողոցներն այստեղ վտանգավոր էին, ուստի տանը փակված ընթերցանությունը Իրվինի հիմնական զբաղմունքն էր։ Շաբաթական 2 անգամ նա հեծանվով գնում էր կենտրոնական գրադարան իր համար գրքերի նոր պաշար պատրաստելու։ Յալոմի ծնողները կրթություն չունեին և գրքերի սիրահարել չէին, ուստի գրքերի ընտրության հարցում Յալոմին ուղորթող չկար։ Նա ընտրում էր պատահական, հիմնականում առաջնորդվելով գրադարանում գրքերի դարակների դասավորությամբ։ Յալոմը սկսում է կենսագրությունների մեծ շարքից, սակայն իսկական օթևան և բավարարող աշխարհ գտնում է գեղարվեստական գրականության մեջ։ Հատկապես տարվում է ռուսական և ֆրանսական դասականներով։ «Նովել գրելը ամենալավ բանն է, որ մարդ կարող է անել», եզրակացնում է նա։ Երբ գալիս է մասնագիտություն ընտրելու ժամանակը, Յալոմն իր իսկ խոսքերով ընտրության 2 տարբերակ ուներ. «Դառնալ բժիշկ կամ համարվել ձախողակ մեկը»։ Համարելով, որ հոգեբուժությունն ավելի մոտ է իր սիրելի Դոստոևսկուն և Տոլստոյին, Իրվին ընտրում է այս ճյուղը։ Բանն այն է, որ Յալոմի հրեա փախստականների ընտանիքը ու հասարակությունը, որում մեծանում էր նա,
Համարում էին, որ միակ եկամուտ ու հարգանք բերող և հետևաբար միակ ընդունելի մասնագիտությունը բժշկի մասնագիտությունն էր։ Գյալոմը հավատում էր, որ յուրաքանչյուր հիվանդ յուրովի թերապիայի կարիք ունի, քանի որ յուրաքանչյուրի պատմությունն առանձնահատուկ է։ Այս տեսակետը համարձակ էր։ Հոգեբուժական ոլորտում հիվանդների հանդեպ վերաբերմունքը ու բուժման ընդունված մեթոդները տարիների ընթացքում նրան ստիպում են ավելի ու ավելի հեռանալ ավանդական հոգեբուժությունից։ Դեռ ուսանողական տարիներին, քննարկումներից մեկի ժամանակ, երբ մյուս ուսանողները խճճվելով սեփական տերմինների ու մեկնաբանությունների մեջ պատմում են իրենց անցկացրած առաջին հոգեթերապիայի մասին, Յալոմը պարզապես կանգնում է ու իր այնքան հանգիստ, հասկանալի լեզվով ներկայացնում իր և հիվանդի հարաբերությունների պատմությունը։ Նա պատմում է, թե ինչպես է այցելուն հայտարարում, որ ինքը լեզբուհի է։ Ի պատասխան, փոքրինչ շփոթված, սակայն իր անելիքն իմացող Իրվինը անկեղծորեն խոստովանում է, որ ինքը տեղյակ չէ, թե լեզբուհին ով է։ Այս անմիջականությունն ու անկեղծությունը, որոնք դառնում են աշխատանքի ոչ իմաստ, քայլ էին դեպի այցելուն։ Դրանք նպաստում են այցելուի վստահության ձևավորմանը, բաց և պատրաստական լինելուն, ուստի թերապիան ստացվում է։ Այս պատմության ազդեցությունը շշմեցուցիչ էր։ Ոչ ուսանողները, ոչ էլ դասախոսները լրացնելու ոչինչ չունեին ու զարմացած էին Յալոմի աշխատանքի և ներկայացման ոճի պարզության վրա։ Այս իրադարձությունը բացեց Յալոմի աչքերը։ Հենց այստեղ և այդ ժամ նա հասկացավ, որ գտել է իր ոճը և իր տեղն աշխարհում։ Քչերը կգտնվեն, որ կհամարեն, թե Յալոմը սխալվել է։ Այս անգամ այսքանը։ Ձեզ հետ էր Լիլիթը։ Մինչ հանդիպում։